Այսօր հայտարարությամբ հանդես է եկել Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ նա, ես կասեի, տարօրինակ հայտարարությամբ է հանդես եկել։ Նա ասել է մասնավորապես հետևյալը, անդրադառնալով բարեկապահակային ծառայության գնդում տեղի ունեցածին Սասնա ջրեր խմբի գործողություններին նա ասել է հետևյալը. Այսօր անիմաստ է վերլուծել այն պատճառները, որոնք առիթ են տվել սրան, այդ պատճառները կվերլուծենք հետո։ Բայց Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի անունից լսել նման հայտարարություն առնվազն տարօրինակ է։ Ես համարում եմ, որ սա ամոթալի հայտարարություն է, և միթե առաջին նախագահը կարող է չգիտակցել այս նրբությունը, ես խիստ կասկածում եմ, որ նա չեր հասկանում, թե ինչ է հայտարարում, հետևաբար ինչու է նման բան ասում։ Միթե այն պատճառով, որ գիտակցում է, որ իրավիճակի խորքային վերլուծությունը կարող է թույլ տալ, կարող է ցույց տալ, որ իրավիճակի, այս իրավիճակի փուլային կամ փաթեթային լուծումը պարտադիր կերպով կարող է ներառել մի կոմպոնեն, այն է Սերժ Սարգսյանի հեռացումը իշխանությունից։ Որ հիմա պետք չէ վերլուծել, Լևոն Տեր-Պետրոսյանը իր հաստատության ասում է, որ պետք չէ անել այնպիսի մտահանգումներ, նկատել այնպիսի փաստեր, որոնք հանկարծ կարող են վկայել, որ Սերժ Սարգսյանը հնարավորինս շուտ պետք է հեռանա իշխանությունից։ Եվ ինչու է սա ասում առաջին նախագահ, ես հիմա ցավալի արձանագրում եմ անելու, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը այս համար շատ ցավալի է, այո, դաշինք է կազմել Սերժ Սարգսյանի հետ Ղարաբաղի հարցում, այսպես կոչված Ղարաբաղի հարցում, այսպես կոչված մի ծրագիր իրագործելու համար, որը դիվանագիտական շրջանակներում հայտնի է որպես Լավրովի պլան։ Դա մի խայտառակ և ստորացուցիչ լուծում է Հայաստանի Հանրապետության համար, և այդպիսի լուծման համաձայնելը ամոթալի է ոչ միայն առաջին դեպքերի, այլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը սա անում, բացի աշխարհայացքային, աշխարհքաղաքական պատճառներից, այստեղ կա ևս մեկ կարևոր անձնական մոտիվ։ Տեր-Պետրոսյանը ուզում է օգնել Սերժ Սարգսյանին ազատագրված տարածքները հանձնելու հարցում, որպեսզի ի վերջո կարողանա արձանագրել, որ ինքը 97-98 թվականին ճիշտ էր ասում։